Alex ses inşaatı ile ilgili de bu ne? İnşpesek. İnşpeste sunmak için cana para yüksek. Gönüme mer sepakan. Katun, aspes asats dacha. Gitek որ ես երեք շատ ծանր օր եմ ունեցել, շատ դժվար բանկետ եմ ունեցել, շատ հոգնած եկել եմ տուն եւ որոշել ենք այսօր գնալ այնտեղ հանգստանալու։ Ասեմ, որ մենք այնտեղ ունենք նաեւ թոնի, որը ես ձեզ ցույց կտամ, գնում ենք խորոված անելու, ընտանիքով հանգստանալու, սիրելիներս, ուզում եի ձեզ ցույց տայի մեր ճանապարհը, մենք որտեղով ենք անցնում, արևը սիրուն ծակիլա, խնդրեմ այսօր, բայց եւ այնպես ճանապարհները սառույց են, ձյուն է, ծառերը բոլորը ճերմակ են հագել, ասեմ, որ մեր մոտից 100 կիլոմետր համարյա, 78 կիլոմետր, եթե չեմ շփոթվում, հեռու է գտնվում մեր սեփականությունը, գեղեցիկ տեսարան, զանգել եմ, նկարում եմ հատուկ, որպեսզի դուք տեսնեք այս գեղեցիկ տեսարանները, սասարած զգնոցը կանգնած զուգա բռնում, սառուցը ծագելա, ես չգիտեմ ձեզ մոտ երևում ա թե չէ, շատ հետաքրքիր ա, շատ գեղեցիկ տեղ ա, շատ շատ եմ սիրում էստեղ, ունենք այս կողմերի վրա հանգստյան գոտի, որը կոչվում ա կապուտ լիճ ծով, ժողովուրդը հանգստանում են, ամառ անպայման կգնանք այնտեղ, ես ձեզ ցույց կտամ, հանգստյան գոտի ա, որոն այնտեղ հանգստանում են, դա գտնվում է Սյունորովն, ահա ժողովուրդյան, սա գտնվում եմ ժեմչուժինը, դա գտնվում եմ ժեմչուժինայում, այստեղ եկեղեցին ա սա, տեսեք թե ինչքան եկեղեցիներ են, ես այս ձեզ ցույց տալու, ամեն ուրեք եկեղեցիներ են, ահա մենք դուրս եկանք ժեմչուժնի կողոյից, հիմա շարունակում ենք ճամփաներս, ասեմ, որ քիչ է մնացել, մի 10 կիլոմետր մեզ, ահա ժողովուրդյան, հեռվում եկեղեցի կա, ես ձեզ ցույց եմ տալու, ուղղակի եկեղեցին էլ է սպիտակ, ու այն ծառների տակով անցնում է ուպագետը, մանաստիր ա իհարկե, այստեղ կուսանոց, այսպես ասած, հավաքվում են այդեղ, ապրում են կույսերը, խնդրեմ, չգիտեմ ոնց ա երևում ձեզ, ուղղակի շենքը սպիտակ է, ձյունոտ է, դրա համար կարող է վատ երևալ, ահա, ահա մենք հասել ենք արդեն այնտեղ, ժողովուրդ ջան, ասեմ, որ սա Ադոյևն է, սա սպիտակ տունն է այստեղի, խնդրեմ,
Ուսեմ հուշարձանը։ Ահա։ Գեղեցիկ յորկաները։ Տեսեք ինչ եկեղեցիկ այստեղ։ Սա հնությունը շատ հին ժամանակների պատմությունից։ Այստեղի մատնի անմատ նրակնի այստեղ վարվում էլի ամառը, ես ձեզ ցույց կտամ, շատ գեղեցիկ է։ Ահա եկեղեցին, եկեղեցի կողքով եմ անցնում։ Ասեմ, որ սա շատ հին պատմություն ունի, Ադոևը։ Սա եղել է Մոսկվայից առաջ, այդպես եմ լսել, այդպես են ասում։ Քիչ հետո մենք կհասնենք մեր տուն, մեր սեփական տարածք։ Շատ հանգիստ տեղ է, շատ, ժողովուրդ ջան։ Այստեղի ժողովուրդը շատ մի ուրիշ տեսակ է, շատ հարգանքով, շատ մարդամոտ, այսպես ասեմ, տարբերվում է շատ մեր մոտի քաղաքներից։ Ժողովուրդ ջան, սա արդեն մեր խանութներն են, պիտյոր խանութի պիտյոր շկաներն են։ Այստեղ սադա մի պուտյուր, շատ գեղեցիկ է ամբրանը, նոր են սարքել, ընդամենը 2 տարի այն սարքել են, դեռ վերանորոգում են։ Սա էլ մեր փողոցն է, որ մենք հասնում ենք արդեն մեր տուն։ Ժողովուրդ ջան, մենք հասել ենք տեղ, ասեն, որ առևտուր ենք արել, միս ենք առել, բերել, որպեսի կախենք թոնիրը։ Ահա, տեսեք, սա խոզի միսն է, սա միասին մարինատ կանենք, սա էլ հնդուշկայի թևեր եմ առել, այ այսպես, տեսեք, թե ինչ լավն է, սա միասին մարինատ ենք անելու և թոնրի մեջ խորովելու ենք։ Հնդուշկայի թևերը այսպես խարձում ենք, որպեսի վրան աղվամազեր չմնան, մետոտ բլուրներից արդեն բանել են, հիմա աղվամազերը խարձում ենք, մարկում ենք այսպես, դնում ենք տազիկի մեջ, կտտեն ու կլվանում։ Կարտոֆիլը լվացել եմ արդեն թոնրի, խոզի միսն արդեն լվացել եմ, պատրաստել եմ, իսկ հիմա այդ մշակում ենք հնդուշկայի թևերը։ Ժողովուրդ ջան, հիմա խոզի միսը աղեմ անում, առանձնապես կանաչեղեն, համեմունքներ չեմ անելու, որովհետև թոնրի մեջ ենք կախելու մեր միսը, իսկ թոնրի մեջ չեմ սիրում, որ ավելորդ համեմունքներ են լինում։ Հիմա նույնը կանեմ հնդուշկայի թևերի հետ, արդեն խանձել ենք, լվացել ենք, մաքրել ենք, լավ։ Այսպես աղը կանեմ, նորից կավելացնեմ սև պղպեղը և կարմիրը, այսպես, հիմա մի լավ խառնենք միսը, թողնենք, որպեսի լավ համեմունքները խառնվեն իրար, ներծծեն մսի մեջ, այսպես, այսպես լավ խառնելուց հետո, որպեսի մարինացվեն։ Հիմա կանցնեմ հնդուշկայի թևերին, սա էլ խառնենք, բայց այստեղ ասեմ, որ ավելացնելու եմ մի փոքր բուսա յուղ։ Այսպես մի փոքր, ժողովուրդ ջան,
Bu sayede mavelasyon. Karını. Ve şimdi kıtasken mer. Tazikleri beyanları mise vurpisi milla. Sofrenleri yev ağa hantanmasın. Թողնեմ այսպես մի ժամ, հետո նոր կանցկացնեմ շամփուրների վրա, արդեն թոնիրը վառվում է, հիմա կգնանք միասին թոնիրը տեսնելու։ Եվ սիրելիներս, վերջապես հասել ենք տեղ, խնդրեմ, այստեղ շինություն է գնում, դրա մասին դեռ վաղ է խոսելը, խնդրեմ, սա մեր տարածքն է, ունենք այստեղ լավ խնձորի ծառ, ունենք շատ լավ հաղարջներ սև, ունենք սմորոդինաներ, մալինա, մոշ, սա, եթե չեմ շփոթում, հա, սա մեր ապլիպիխայի ծառն է, տեսեք մնացել է հեսա վրան ապլիպիխաները, ահա, չգիտեմ ոնց է երևում, սրանք մեր դամբուլի ծառերն են, այս մեկը սև է, այն մեկը դեղին է, և այստեղ ունենում ենք շատ համեղ պնդուկ, այս ծառը ամբողջը պնդուկ է բռնում, ասեմ, որ ինքը փոքր է երևում, բայց մի լավ պնդուկ է բռնում, շատ համով է, սիրում եմ, որ կանաչ-կանաչ ուտում ենք, և այսպես մենք գնում ենք ամենահետաքրքիր վայրը, հա, խնդրեմ, ժողովուրջան, տեսեք այստեղ արդեն մեր թոնիրն է, թոնիրն ասեմ գետնից բավականին բարձր ենք արել, որով հետև այստեղ ինչպես գիտեք միշտ խոնավ է, որպիսի չխոնավանա մեր թոնիրը, ահա, վառել ենք, տեսեք ինչպիսի թոնիր է, ինչպես Հայաստանում, ահա, հիմա կգնանք, մեր մսերը շամփուրներին անցկացնելու։ Ահա ժողովուրջան, արդեն մսերն անցկացնում ենք շամփուրների վրա, առայժմ հնդուշկայի թևերն ենք անցկացնում, տեսեք, այսպես, այսպես կնստեմ, կարտուշկեքը թոմնա բանի հետ խփի խոզերի, դինա հանդուշկի թև կա հալա, ուրը, ահա ժողովուրջան, մեր հայաթի ձյունը մաքրեցինք, տեսեք ինչ լավ մաքրվավ, տեսեք ինչ ձյունը, կրիշի ձյունը նայեք, շերտերով նստած իրար վրա, ահա սիրելիներս, մինչև մեր խորովածի կրակը թոնրի կնստի, խնդրեմ այստեղ մեր տան դիմացը ապրել է ինչ-որ գրող, խնդրեմ, տեսեք նկարը, թե որ գրողնա, վետմ դոմ է կուպիցա, են ա Սիեչկինա, 1918-1919 գադու, պրաժիլ վրաբոտը, իզվեսնի ռուսկի պիսատել, պանտել լիհմոն Սերգեևիչ Ռոմանով, գոտ ժիզնի 184, 490-39 գոտ, ահա, տեսեք ինչ հետաքրքիր է մեր տան դիմացը անմիջապես, սիրելիներս,
İlk yolkanları. Այսպես ահա ժողովուրդ ջան, մենք եկել ենք թոնրիր, այսպեսի գրիշկայա ամուսինս հարմարացրել թոնրի բերանին, որպեսի շշերը կախենք վրան, ասեմ այստեղ բացվում է եւ այստեղից շշերն անցկացնում ենք հերթով թոնրի մեջ։ Տեսեք թե ինչ հետաքրքիր է, միանգամից այսպես, ահա շշերն էլ ասեմ որ էլի ամուսնուս ձեռքի գործն է, ինքն է պատրաստում, շատ հարմար շշեր են, այսպես, ամեն բանին երկու հատի սկախում։ Все, Дим? Да. Ай-ай, спейс. Жоғурджан, пахумен тониры. Мэр хору вазнеры. Рыбы сектонри меча. Бусин к цума, спейс. Найти так, спейс. Пахеленг. Матух, епвен. Վերջ կծածկենք շորով եւ այսպես կթողնենք 25-ից 30 րոպե։ Ահա ժողովուրդ ջան, եկել ենք տեսնենք խորովածը պատրաստա թե չէ, հլ տեսնեմ։ Շոկոլադ։ Օ՜, վայ չուտողին, ժողովուրդ ջան։ Իսկական շատ սիրուն է փելա։ Всё, пошло, всё։ Вот. Куда? Կարտոշկան փխլվավ։ Ген, паладин штукс. Так, а сам выл. По одной вот так. Картошка на день сирумен. Халвумен, халва и нема. Вот мясо осталось, мясо осталось. Вот так. Шоколад. Դեր վեցը շամփուրել ունենք, հա։ Ահա։ Վայ ճուտովին մամա ջան։ Այսպես մեկ-մեկ են քաշում ժողովուրդ ջան, որովհետև կարտոֆիլը շատ լավ է փելա, փխլվում է, պետք է մեկ-մեկ հանենք, որ չփխլվի կարտոֆիլը, այսպես, մենք դեռ հա լավաշել ենք թխելու թոնրով, գառենք կախելու, թող տաքանա եղանակները, թոնրի մեջ լավ բաներ ենք պատրաստելու, так а шише фотошки верч верчին հա մնում շատ սիրուն կարմրելա, քանի րոպե պահեցինք թոնրի մեջ, 35 րոպե ուղիղ ժողովուրդ ջան, եւ ունենք
Այսպիսի եփված շատ գեղեցիկ, շատ համեղ խորոված, խնդրեմ, համեցեք։ Համեցեք վայ չտողին։ Եվ այսպես ժողովուրդ ջան, դե ինչ, տեսակ ինչ գեղեցիկ համեղ խորոված պատրաստեցինք։ Հիմա մենք գնանք վայելենք խորովածը, ուտենք մեզ բարի ախորժակ, ձեզ էլ բարի դիտում։ Նախապես շնորհակալություն եմ հայտում ձեզ ինձ հետ մնալու համար, մեզ ոգևորելու համար, լայքերի համար, բաժանորդագրվելու համար, ժողովուրդ ջան, ես սիրում եմ բոլորիդ, պաչիկներ եմ անում։ Ստեսություն։